Այժմ կփոխանցեմ խոսքը Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանին, որպեսզի ներկայացնի Արեմադյան Հայաստանի եւ Սևրի պայմանագրի իրավական կողմը։ Շնորհակալություն։ Հիմա անշուշտ բավական նյութեր ունեմ ձեզ ներկայացնելու, այս ես կարաչարգեմ, եթե համաձայնեք, որ մեր իմ ելույթը սկիճմավելի դինամիկ եւ ակտիվ լա մեր մեջ։ Հիմա եթե մենք խոսենք հայկական հարցի, Սևրի դաշնագրի մասին, մենք խոսենք Արեմեդյան Հայաստանի հայության իրավունքներու մասին։ Ասենք թե այդ ժողովուրդը, որ ապրել է եւ որ հիմա մինչեւ այսօր կապրի Արեմեդյան Հայաստանի տարածքի վրա, այդ ժողովրդի կարգավիճակը մինչև հիմա գույմա ինչ էր, կրնակ ինձ ի պատասխանը։ Այդ ժողովուրդի կարգավիճակը դե մնում է անորոշ, օրինակ շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր եւ կարեւոր պատասխան է եւ ճիշտ է, անորոշված, ասենք թե անորոշված իմ իրավանական տեսանկյունեն անորոշված կարգավիճակը իբր թե։ Բայց ինչու մենք քիչ առաջ խոսեցանք Կիլիգիոն ազատագրումի մասին, ինչու չի ամիջապես չստիազվեց Կիլիգիա հայության ազգային խորհուրդը Կիլիգիա հայության իրավունքները պահպանելու, պաշտպանելու համար, ինչու։ Դուք կսեք սպյուրք, ես չեմ ասել սպյուրք, նորեն կանդրադառնալ վրա, որը սպյուրք կարգավիճակ չունի, սպյուրք օդից կախված մի տեսակ մնե, որ ոչ ինքնություն ունի, ոչ պատմություն ունի, ոչ մի բան չունի։ Կրնակ ասել հայերը քրիստոնյա փոքրամասնություն են Օսմանյան կայծության մեջ, միլիետն է, եւ այդպես ներկայացված է որպես միլիետ, բայց իսկականից քրիստոնյա ենք, մինակ մենք Օսմանյան կայծության, ասենք թե այսօրվան ներկա ապրող հայերը Արեմեդյան Հայաստանի տարածքի վրա, որ քրիստոնյա չեն, մեր ժողովրդի մաս չեն կազմում, մենք ատկան մենք պիտի մեզի բաժնվենք, որ արդեն մեր ժողովուրդը պիտի մնա 1-2 կամ 3 հոգի։ Նայեք պետական մտածերակերպը ինչպես գսկսի եւ ինչպես գզարգանա։ Իրականության եւ լավ գիտեք, որովհետեւ արդեն գիտեք, որովհետեւ 15 տարի առաջ ոչ մեկը չէր խոսի այդ մասին, Արեմեդյան Հայաստանի հայությունը եւ ոչ միայն Արեմեդյան Հայաստանի հայությունը, հայությունը բնիկ ազգ է։ Բնիկ ազգ է։ Ասենք թե ամեն մեկը այստեղ ներկա նստած, գրտա ներկայացներ 10,000 տարի պատմություն սեղանի վրա անկիստ ձևով, եւ քիչ առաջ Ռաֆին, որ ներկայացներ է մեր ժառանգությունը, այդ միտքը կուզեր ներդրել, որ սա արդեն բնիկներու ժառանգությունն է, բնիկ ազգի ժառանգություն մնե, այդ բնիկը հայ է, դուք եք, դուք եք իսկապես, եւ դուք եք որոշողները ձեր ապակային։ Հիմա ինչպես որոշենք մենք մեր ապակային։ Հայրաչին պիտի հայտարարենք մենք ով ենք, չէ՞։ Եվ ասեմ ցեզի, գտնամ անկիստ էր, որ ամենեն մեծ մասը այստեղ Արեմեդյան Հայաստանի զավակներն են։ Օրինակ, ասենք թե հետաքրքիր է, որ դուք արդեն գիտեք ձեր անցյալը, ձեր գաբերը եւ ձեր, ասենք թե, ինքնությունը գիտեք, բայց իմացեք, որ շատ այերը չեն իմանալ։ Այդ ինքնությունը դուրսի հայության մեջ, եթե հարց կուտաս, որտեղից են ձեր պապիկները, հարց տվեք, դուք էլ հարց տվեք, մասնավորապես հարց տվեք, որպեսզի զարթունք մսկսի, որտեղից են ձեր պապիկները, կամ որ միտեսեն, չեմ գիտեր, Իստամբուլից են, Թուրքիայից են, ինչ Թուրքիա, Թուրքիա չի գա 10,000 տարի առաջ, ինչու մենք պիտի այդպես պատասխանենք։ Հայությունը, հայությունը մեր տարածքում
բնիկ է, բայց որտեղ է բնիկ։ Քիչ առաջ համիկը շատ ճիշտ ցեղով ներկայացնեց հայկական աշխարհի վրա։ Իրավաբանական տեսանկյունեն դուք եք որոշողները, հայտարարում եք, որ բնիկ եք, և այդ բնիկության կարգավիճակի իման վրա գերտակ մագի բոլոր ժողովները կմասնակցեք, որ կապված են ձեր ներգրյա կյանքի հետ և ձեր ապակա կյանքի հետ։ Այդ է մեր մարմինը, ազգային խորհուրդը, որ գսենք Արևմտյան Հայաստանի, հիմնական աշխատանքը այդ էր, որ առաջին ըստակացնենք մեր կարգավիճակը, երկրորդը ներկայացնենք աշխարհի վրա, որ հայությունը քոյություն ունի, կպատկերացնենք, որ մագում անոնք Թուրքիան և մյուս պետությունները չէին տեսնալ, մեկ անգամ չէին տեսալ Արևմտյան Հայաստանի հայի դեմքը, չէին գիտեր, մրուկ ունի, մրուկ չունի, մեծ է, բզդիկ է, չէին գիտեր, տեսան, ոչ մինակ տեսան ֆիզիկապես դեմքը, տեսան նալ ինչ կպահանջի, ինչ կներկայացնի և ինչ կիրականացվի, որտեղ են եկավ հիմնական ձևով այդ բնիկության զարգացման մեր մեջ, որտեղ է, Արցախյան պատերազմ է, այո, ես աշխատանքի մը պատրաստեցի ազատամարտիկների հոգեբանության հետ կապված, Արցախից, եթե հայը Արցախ բնիկ չէր, այդ պատերազմը չէին գաղթել, եթե Կիլիգիա հետ կապված հայկական լեգիոնը բնիկ քիրիգացի չէին, այդ պատերազմը չէին հաղթել։ Այդ աշխարհը ձեր աշխարհն է, ուզած, չուզած։ Այդ աշխարհը բաժնված է ուրիշ պետության, Թուրքիա մը գա, Վրաստան մը գա, Ադրբեջանի մեկ մաս մը գա, ինչ կուզեք որ գա, այդ աշխարհը ձեզի կպատկանի։ Հիմա, ինչ որ ես գսեմ, իրավաբանական տեսանկյունեն գսեմ, գսեմ ձեզի, որ ինչպես որ ձեզի կներկայացնեմ, նույնպես մագում այդպես կներկայացնեմ մեր բնիկությունը։ Այդքան ձեր կյանքի, ձեր մեջ այդքան կյանք կա, այդքան ուժ կա, այդքան խոր հարցեր կան, որ պետք է այդ հարցեր ու դիմաց պատասխանները գտնենք։ Մենք մեր մարմինը, մեր համակարգը Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, ստեղծված է ոևէ չափով այդ պատասխանները ներկայացնելու։ Եթե դուք գիտեք, որ Սևրով առաջին անգամն է աշխարհում, որ ճանաչվել է, ասենք թե մինչև Սևրը, որ ճանաչվել է բնիկ ազգի պետությունը, վերցնեք աշխարհի բնիկ բոլոր բնիկները, Արևմտյան Հայաստանի հայության համար ճանաչվել է մի պետություն, անունը հայկական պետություն։ Շատ ուրիշ ժողովուրդները կերազեն, որ իրենց պետությանը իրենց անունով ըլլա։ Արևմտյան Հայաստանը հայկական պետությունը։ Եվ գիտեք, որ պետությունը ճանաչել է Թուրքա-Հայաստանի հայերու ինքնավորոշման իրավունքները մինչև անկախություն։ Գիտեք, որ պետությունը և գիտեք երբ, անշուշտ գիտեք, Ռուսաստանն է, դեկրետով, ռուսական դեկրետով, երբ Ռուսաստանը գրավեցավ մտավ 1917-ը, մինչև Պերսին գա, առաջին պատերազմի ժամանակ, գայնեցավ Էրզինգա, առաջին զինատատարը կնկեցին թուրքերուն հետ, հետո Ռուսաստանը հետ քաշեց, հետ քաշելու ժամանակ ճանաչեց Թաշկա Հայաստանի հայերու ինքնավորոշման իրավունքները մինչև անկախություն, այդ դեկրետը կգտնվի այսօր Ռուսաստանի սահմանադրության մեջ, որովհետև Ռուսաստանը ոչ իրավահաջորդ է Սովետ Միության այսօրվան Ռուսաստանը, այսօրվան Ռուսաստանը շարունակականն է, դա կրքիր է, բարերը շկանդը դա կրքիր են, որ ձեզի կսեն մենք ենք իրավահաջորդ Սևրի, ինչ կնշանակե Սևրի իրավահաջորդ,
եթե դու ընդհանրապես սերվի հետ կապ չունես։ Հիմա շարունակենք։ Որ կսեք դուք առաջին հանրապետություն գներեք, եթե Ռուսաստանն է, որ մեզի ճանաչեց մեր պետությունը, այդ առաջին հանրապետությունը իմաստն ալ չունի, գոյությունն ալ չունի։ Ասենք թե ինչ, Թիֆլիսը նստած, ոչ մայիս 28-ը, կրնամ մաբացուցեմ, մայիս 30-ը, Թիֆլիսը նստած, մեկա թխումը գճաշտնա, ասենք թե հայկական գավառների իշխանությունը։ Եթե կուզեք, ես խնդիր չունեմ, բայց սա գերձը, ես հիմա պիտի ցույց տամ ձեզ, փաստով, ասենք ամենական փաստերը չի պիտի ներկայացնեմ, բայց հիմա հիմնական փաստերը ցույց կտամ ձեզ, որ ճիշտ հասկանաք, որ խնդիր կա մեր պատմության մեջ։ Սա Թիֆլիսեն հայտարարությունն է, որ դուք գսեք մայիս 28-ը, այստեղ ինչու գրված է մայիս 30-ը։ Չեմ հասկանալ, մայիս 28-ը Ադրբեջանի անկախության օրն է։ Հիմա կպատկերացնեք, որ նույնիսկ Արցախում Ստեփանակերտում մայիս 28-ն ալ կնշեն։ Ագացություն մը չի գա այստեղ։ Ես փաստերը ցույց կտամ ձեզ, ես բանը չեմ թարգմանել, չեմ փոխել, ինչպես որ գա ցույց կտամ ձեզ եւ ինչպես որ գա ցեզի կբացատրեմ։ Եղա։ Ասենք թե մենք խնդիր ունենք այստեղ։ Եվ Թիֆլիսն ասաց։ Քիչ առաջ ամիգը ճիշտ բան ասա։ Ասավ, երբ Սանրեմոյի կոնֆերանսի ժամանակ պատվիրակությունը կանչեցին Բողոսն ու բար պատվիրակությունը եւ կանչեցին Ավետի Սահորամյանի պատվիրակությունը։ Երկուսները նույն պատասխանն ասին։ Չի գա Հայաստան առանց Գարին։ Եվ ճիշտ ասին։ Նայեցեք կարտեսը։ Ես նորեն գսեմ փաստով ձեզի կներկայացնեմ։ Այդ կարտեսի վրա գրված է այստեղ Էրզրում եւ մնացած նահանգներում։ Ոչ մի կամ Հայաստանի մասին խոսք, Երևանի մասին խոսքը չի կա։ Ինչու է կատարենք մենք Արևելյան Հայաստանի իրավունքները Երևանի մեջ։ Ես ուզեմ հասկանամ սա։ Դիտեսեք ինձի Ավետի Սահորամյանը ստորագրել է։ Դե Ավետի Սահորամյանը կներկայացրեր Հայաստան պետությունը։ Այդ Հայաստան պետությունը դե ֆակտո ճանաչումը ստացել է ունվարի 19-1920 մեր անկախության օրը Արևելյան Հայաստանի մասին։ Ունվարի 19-1920 Սարեմոյի համաժողովի հետո մայիս 11-ը պետությունները որոշեցին տալ Թուրքիա պատվիրակության սերբի պաշտպանական օրինակը։ Այդ օրինակի մեջ Հայաստան պետության նշված է, Հայաստանի անդրադեպության։ Այդ Հայաստանի անդրադեպության նշանակը, որ դե յուրե օրենքով արդեն ինքը ճանաչում ստացել, գոյություն ունի, այդ պետությունը սահմանը ունենա կամ չունենա, այդ պետությունը գոյություն ունի, այդ պետությունը ինչ է իրեն չափը, այդ պետության չափը սա Հայաստան պետություն ԳՄԿ Ղիլիգա, ԳՄԿ Մեծ Հայկը եւ ԳՄԿ մի Հայաստան արևելյան կողմ է, որ ինքը 10,000 քառակուսի կիլոմետրից։ Ինչու՞։ Որովհետև երբ երկու պատվիրակությունները միացել են Փարիզում համաժողովի ժամանակ, մեկը պատվիրակությունը Երևանի եկած, ինքը ուներ իր քրպան մեջ, Ավետի Սահորամյանի մասին է խոսքը, ինքը ուներ իր քրպան մեջ Բաթումի տաշնագրին, որ ստորագրել է
Հարեգամական դաշնակի մնե, թուրքերուն հետ ունիսի 4-18. Ինքը արդեն, պարոն Արոնյանը, արդեն պայմանավություն ուներ թուրքերուն հետ, որ երբ միացել է Բողոս Նուբար Պաշայի. Ինձի պիտի պարձադրեք ինչ կնշանակ է սա, ասենքթե ես կերտամ, ասենքթե ամիգը կերտա Արցախ գրվելու, և ես կերտամ նում ժամանակ Բաքու, և Բաքուին է բարեկամական պայմանակիր կգնքեն, լավ չէ։ Հոյակալ է, առաջին պատերազմի ժամանակ, ասենքթե պատերազմը չի վերջացած, Աբարոն Անտոնյան, ճիշտ չէ։ Պատերազմը չի վերջացած, պատերազմը զինատատարը վերջացել է հոկտեմբերի 30-1918-ը, պատկերացնեք, ասենք թե, եթե մենք հարևելյան գոմ ենք, և մենք մեր ճանաչումները կստանայինք հարևելյան պետություներու գոմից, մեր մեջ են մի խում կնած ոյև է պատճարում, ոյև է պատճարով, և պատճարները շատ կնանք ներգայացներ, կնած թուրքերուն էր պայմանակիր գնքելու։ Իրավանական դեսանգյուն են խաղթումներ կան այստեղ, որով էդև եթե տուն միացել ես բետություներուն էդ, տուն պիտի տանիս տարիներով, այդպես, ամիսներով գնայեք ամեն ինչ կստակ ես։ Միասել են երկու պատվիրակությունները, և կարողացան մինչև իրավարար վճիրը Վիլսոնին, ադ բետության պաշպանել, իրավանական դեսանգյուն է, ադ բետության հարցերը պաշպանել։ Եվ կխոսինք Վիլսոնի մասին, միասին խոսինք, Վիլսոնի գնշանակ է ինչ, որ սահմանը բիլի երկու մասով կիսել ես ինչ է, մեկ մասը մեզ հայքը, միս մասը Կիլիկյան և մնացած դամարները, ոյև է չապով մեզի համար Վիլսոնի մենք արդեն զիջեցին, բայց մենք ինչ զիջեցին իրակադության։ Զիջեցին Կիլիգիան, այո, Կիլիգիա դրին, որին դրին Կիլիգիա, Վրանսասին է ուն, չէ, անոն մանդատում էին Կիլիգիայի հետ կարված, Կիլիգիան ժողովուրդը հայերին պաշպանելու համար։ Հայերու մեջ խումբեր կան ու արդեն երկան թուրքերուն է պայմանավորվելու, առանք դեսին մենք ապրկարդան թուրքերուն է պայմանավորվել, ինչու չէ։ Եվ ոչ միրակ պայմանավորվել, ավելի լավ պայմանավորվել, ասեք տե Սուրյան Կիլիգյան չի, Կիլիգյան ունիս հանգախություն օգոստոսի 4-1920-ը, ասենք տեղ Սևրի ստորակության մեկ շապատ առաջ, անգախացել է, բայց այդ անգախությունը չի իրականացվեց։ Հիմա ես հարցում եմ բարում ա ձևակերպել հայկական տիտխոսը, ես ուզում եմ, որ դուք մենք նախադասության ձևակերպեք հայկական տիտխոսը, ենտադրենք մենք գլոբալ աշխարհակաղակական ունենք հզոր պետություն, ենտադրենք մի բա, որ Հայաստանն այնքան հաջորացել է Արևմտյան Հայաստանի կառավարություն, սպյուրք չասենք աշխարհասփյուռ հայություն, մենք միավորվել ենք, դարձել ենք մի հզոր հայրենիք և ուզում ենք ձևակերպել հայկական տիտխոսը, խնդրում եմ ձևակերպեք հայկական տիտխոսը, ես առաջինը մեր համագարկը աշխատանքներ ունի տաներով, մինչև որ Հայաստանի Հանրապետությունը ընդունի մեզի
եթե եթե մենք չենք ներգրավում ինչ որ մենք հայտարարեն, կնշանակի որ մենք խախտենք պոյեմեցիով։ Ինչու ոյեւե մեկ պետությունը պիտի ուշադրություն դնեն մեզ։ Չէ՞։ Հիմա օրինակ ինչ առաջ եսիք անհայտարար ինչ սենատ։ Առաջին մինչև որ համահայկական լինել, ապտելա որ հայկական լինել։ Սա է նսատված, որովհետև ես գիտեմ, ով ատ դասմագերության մեջ, ով կաշվանի և ինչ կեզ նշատի, ոյև է մասմը անոնք են, որ Արևելյան Հայաստանից կառավարության եկել են։ Այստեղ հալ հարսել է։ Ասենք թե, մենք գրնանք ամեն ինչը իրար մեզ, մենք գրնանք հայ տեսանք, ինքը գրնա ամեն ինչ իրականացնել։ Այս հարցեր կան մեր մեջ։ Լավ, սահմանեք դիտում։ Չէ, մենք վերջացնենք։ Մենք միացյալ հեռու Արցախի ազատամարտիկները, Արցախի և Հայաստանի, ազատամարտիկները, և Հայաստանի մտավորականությունը, մենք ստեղծեցինք Արևելյան Հայաստանի ազգային խորհուրդ։ Մենք որին համար ստեղծեցինք սա։ Մեզի համար։ Չէ, ամբողջ հայության։ Ամբողջ հայության համար, որպեսզի ինքը հասկանա հայությունը, որ մեր ամանքային կարգավիճակը պետք է դուրս գանք։ Մենք ալգապով է Փարիզի ամանքը, Լիոնի ամանքը, Բեռլինի ամանքը, Լոս Անջելես ամանքը, ալգապով է մենք ազգ ենք կամ ազգ չենք։ Հիմա մինչև մեր ազգային խորհուրդը չի կար ոևէ քաղաքական մարմին պետական մակարդակով, որ կներկայացներ Արևելյան Հայաստանի հայության։ Հետո շապինյոյի մեզ դուրս եկան։ Խնդիր չի կա, մենք ուրախ ենք, թող գիտակցությունը տարածվի, թող ամեն մեկ հայը զգա պատասխանատվություն և պարտականությունները, խնդիր չեն տեսնար, որպես պետական գործիչ, ես չեն տեսնար, որ շամպինյոները դուրս գան։ Բայց պետք է ամեն ինչ օգուտ դա Արևելյան Հայաստանի, ամեն ինչ, ոչ ազնականի։ Ես նախագահ չեմ, պետք չունիմ, իմ խոսքերը ես գրնամ ցեզի բացատրեմ նույնց է ոտ, եթե նախագահ է, հարց չի գալիս։ Եթե Արցախի հետ կապված, ոյ է, մենք գիտենք ասֆալտի ջոկատները, միջ ջոկատները, ամեն ինչ գիտենք, այս վերջի վերջով, մենք կենտրոնացրեցինք մեր ուժերը, որպեսի մեր հայրենիքը և մեր ժողովրդը պահպանեն։ Այդ է ամեն ինչ կարևորը, թող շամպինյոները ապրեն, ինչքան կուզեն, եթե իրենց ուժերը կդրամադրեն իսկապես Արևելյան Հայաստանի ռազմավարության։ Հիմա ինչ գիտեք Արևելյան Հայաստանի ռազմավարության մասին։ Ռազմավարության, ստրատեգիաները, ինչ գիտեք ռազմավարության մասին։ Ասենք թե ինչ տեղյակ է, ոյև է ինձի հարց դրվեք, պարոն Աբրահամյան, Արևելյան Հայաստանի ռազմավարությունը որն է կապված իրականացմանը։ Եթե մենք չենք կարող ջուխայի քերեզման վախ բանել, միասին խորորոց, ես մենք եկանք պարոն Սամվել Կարապետյանիներ, մենք կացինք արքիտեկտների միություն, բոլոր վարպետները հավաքեցինք, ներկայացրեցինք խնդիրը, կացինք Նախիջևանի հայերու դասմագերպության, քանչեցինք, եկանք, նոր են ներկայացրեցինք խնդիրը, որ միանան և միասին դարդ պանանք Ադրբեջանի դեմ։ Ինչու չի միացան։ Ատկան կարևոր է, որ եթե գերկանք առաջ երկանք, միասին առաջ, խոսինք, եթե ուզեք մեկ վարգան, Բաքվի հայության, կա Ադրբեջանի հայության մասին։ Ադրբեջանի հայության այսօր ոչ մեկը շնորհքով ճիշտ ձևով չեն զբաղվել։ Այս այդ ժողովուրդը անդեր մնալով օդից կախված իրենց իրավունքները
ոչ մի գործածին չի փոսում։ Հիմա ինչ մենք ինչ պատմություններին Արմենիան Հայաստանի հայության իրավունքները պաշտպանելու, որ չի հետո արդեն Ամերիկայից ուրիշ խորհուրդ մտածել, չեմ գիտեր Գերմանիայից ուրիշ բաժին մտածել, չեմ գիտեր այն ինչ ես պատասխանեմ այդ հարցին դեր այստեղ ես նկատել եմ որ մեր հայկական իրականության մեջ այսպես դիտերի միշտ կողմնորոշման խնդիրը երբ որ գալիս է մենք անընդհատ պարակտվում ենք այսպես մարգում մենք աշխարհում մենք ենք մերությունների դիմաց մենք ենք այդ մերությունները թողնա Ռուսաստանը Ֆրանսիա ինչ ուզում ես մենք ենք ասենք դե շատ էշտ է օգտագործել մեր աշխատանքները հետո Facebook-ներով շատ էշտ է այս աշխատանքը ով դնե Պանջուն եմ ասել ահա չէ ուղղակի տեսեք Արևմտյան Հայաստանի վարչապետ նախագահ չէ հիմա տեսեք դուք ձևավորել եք ազգային խորհուրդ դուք լուրջ աշխատանք եք կատարել Արևմտյան Հայաստանի շահերի եւ իրավունքների պաշտպանության հարցում բայց դուք իրավական առումով ինձ հետաքրքիր է այդ վարչապետ կոչելը նախագահ կոչելը ինչպես տեղի ունի շատ էշտ է շատ էշտ է մեր մոտ ընդունվել է Հայաստանի ժողովրդի ընդդրություն կատարել է չափից հիմա Արևմտյանը Հայաստանի քաղաքացիներն են ինչպես նոր պարոն Անդոնյանը ստացել է որ իրավունք ունի նա ընդդրությունները մասնակցելու դուք Արևմտյան Հայաստանի զավակներն եք ես կհարգեմ ձեզ ամեն ինչ կհարգեմ ձեր անցյալը ձեր ներկան այս հետը դուք այդ քայլը չեք դնել մեր մոտ ներամակներ բերության քաղաքացիներն են Ադիլավները չեք դեղար օրտակոցներ ինչպես Հայաստանի Հանրապետության եթե ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեմ ինչ իրավունք ունիմ ես Հայաստանի Հանրապետության ոչ եւ ընդդրություն մասնակցելու եւ Հայաստանի Հանրապետություն ինչ պարտականություն ունի ինքն իմ անդեմ ոչ մեկը ասենք թե կամ գհարգենք օրենքներ կամ չենք կարող հիմա անցակոզությունները կատարելով չենք հեղաշրջում Արմենիան Հայաստանը որսեցին չի ստացվի ես հիմա չէ սպավեն քիչ որ Արմենիան Հայաստանը իմ ժողովրդի իրավունքներով հիմա ամիջապես որ սկսել եմ սպավեն իմ ժողովրդի իրավունքներով ուզեք որ անպայման միանանք մեկ վարկան դո իմ ժողովուրդը ոտքի գայնե ամեն օր մենք Թուրսի Հայությանը գծուրվի ամեն օր գծուրվի ասենք թե այստեղի իշխանության քաղաքականությունը Թուրսի Հայության ամտեր ի՞նչ է զրոյակ չէ ես եւ չէ կարը չեն դե գիտեմ ինչու չեն գրնար հատուկ խնդիրներն են այսօրվան Արևմտյան Հայաստանի քննակվող ժողովրդի հարցը խոսենք մեկ վարկան մասին ի՞նչ քաղաքավիճակ ունեն իսլամացած հայերն են իսլամացած հայերը իրավունք չունին այստեղ քաղաքացություն ունենալ ասենք թե մինչև որ միանանք հատկան գործեր ունի ունենալ ես դեմ չեմ ես եմ այդ միացմանի առաջնորդներում մեկը ես շատ ես ոչ չեմ խոսի այս ամսական խոսել ես եմ բայց մենք հատկան գործեր ունենք դանելու այսինքն նույնիսկ մեր լեզուն շատերը գսեն արևմտյան հայերենը մեռած լեզու է եթե ով սպանեց ով սպանեց այդ լեզուն եթե մեռած է ով սպանեց չի օգտագործած լեզու ով սպանեց անոնք որ պետք է պարտականություն ունի օգտագործելու ոչ թուրքերն են, որ սպանեցին լեզու, ոչ ռուսներն են, ոչ ամերիկացիներն են, ոչ կար ֆրանսացիներն են։ Մենք ենք։ Այդ համար եւ Սևրի մասին կխոսի։ Մենք կխոսենք 433 օդվածներու մասին, որ մեջը ամեն ինչ կա։ Խոսենք Ադուցունի մասին, չէ՞։ Տիտրոսի մասին, այո, ես։ Այո, որպես է Տիտրոս, ինչի՞ որպես է Տիտրոս, ինչ միտք ունես։ Այո։ Ինչ միտք ունի դներ։ Տիտրոս ես էսպես եմ մտածում, բառն Աբրահամյան ջան, տեսեք, երբ որ հայությունը ձևակերպում է հայկական լեռնաշխարհի նկարումը իր ժողովրդին, որպես բնորան,
Եվ պատմե պատ տարբեր պատմական ժամանակահատվածում գոյություն ունեցող հայկական պետությունների նկատմամբ իրավունքները վերականգնելու ամեն ինչ ենք, այո, հազարամյա պատմություն։ Բայց մենք մեր իրական բնորանի տիտղոսը պետք է վերականգնենք։ Այ երբ որ այդ տիտղոսը կվերականգնենք, ասենք որ այս սա է եղել հայկական լեռնաշխարհը, Հայաստանը, այդ պետականությունը, մենք արդեն կսկսենք նաև միավորվել։ Կներեք, ինձ համար բացարձակապես տարբերություն չկա, իմ նախնիները Վարսից են, ես Արևմտյան Հայաստանի զավակ եմ ինձ համարում, ես պարզապես ճակատագրի բերումով այսօր ծնվել եմ Արևելյան Հայաստանում և միշտ այսպես արյան կանչով ես գիտեմ, որ ես Արևմտյան Հայաստանից եմ եկել։ Այսինքն, երբ որ մենք ձևակերպենք մեր այդ տիտղոսը, մենք ինքնստինքյան կսկսենք միավորվել։ Եվ այդ տիտղոսի շուրջ արդեն կձևավորենք ազգային խորհուրդ, բաղկացած Արևմտյան Հայաստանի կառավարությունից, Արևելյան Հայաստանի կառավարությունից, Արցախի կառավարությունից, Սփյուռքը իր քաղաքական ծառայեր տալու։ Մենք ունենանք և միասնական տիտղոս, և ունենանք մեկ միասնական ազգային խորհուրդ, որը երաշխավորն է դառնում ամբողջ հայկական ազգային հիմնախնդիրների բարձրացմանը աշխարհակահաղթական մակարդակով և մեր տիտղոսի ուրեմն պահպանության։ Եվ արդեն ռազմական, տնտեսական սկսենք հզորանալ, սա է հզորացման ճանապարհը։ Իսկ մենք անջատ աշխատանք ենք տանում և այդպես էլ մեր երկիրը հետընթաց է ունենում։ Կներեք, ես պարզապես այսպես ոչ թե ներողական, այլ ոգևորված խոսում։ Այո, այո, չէ, հիմա նայեցեք, հարցը այդպես է, իմա, Սևրը, եթե գնայիք ես գնամակոծություն եվ Ուիլսոնի իրավարանքը ժիրը, այստեղի Հայաստանին է կապ չունի, ընտանրանես, որովհետև այսօրվա Հայաստանի հանրապետությունը հիմնավորվել է 1995-ին, և ընտանրանես չի հայտարարել իրեն, պաշտոնապես ես անդրանի դարի կտեմա, որպես նույնիսկ իրավահաջում, չեմ ես է շորնակական, որովհետև կապ չունի։ Հիմա, այդ դարգավիճակ փոխելու այստեղ։ Հիմա, գրնակ շարունակել նորեն 30 տարի գրվել կամ 50 տարի, խնդիր չէ տեսնել։ Ինչու մենք մինչև հիմա ու հիմա չի կրցնք միացնել Արցախը Հայաստանի անհրաժեշտությանը։ Շատ է շտեր, չէ, ճանապարհները բաց են, մեր հայրենակիցներն են, ինչու՞ն։ Այսինքն է, սովորական մի դստիկ կայլմը ինչու՞ չենք կրնել։ Շատ պարզ է պատասխանը։ Այո։ Որովհետև յուրաքանչյուրվող ունի իշխանության ձգտում։ Արցախի իշխանություն Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Հետաքրքիր պատասխան է։ Պատճառը կներեք, ես դա եմ դիտարկում։ Այո, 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 այո։ Կա դեպքեր մերի մեկի որոշում 89 թվականի Լեռնային Ղարաբաղի ուրեմն խորհրդի և նաև հայկական խսանկերի խորհրդի վերամիավորման մասին։ Այդ որոշումը ամրագրված է անկախության հռչակագրում։ Եվ նույն ժամանակ անկախության հռչակագրում ամրագրված է, որ Հայաստանի Հանրապետությունը պարտավորվում է շարունակել առաջին Հանրապետության ժողովրդավարական սկզբունքները, ինչ-որ առումով, այսպես ասած, իրեն իրավահաջորդ ձևակերպելու, բայց դա լուրջ իրավական ձևակերպումն է, բայց դա իր ոչ դա անկախության շարունակելով առաջին Հանրապետության ժողովրդավարական սկզբունքները անկախացումը հստակ չուժդա։ Ես դուպես ունեմ գշորավոր է, չէ, անկախության տեքստի մեջ գշորավոր է առաջին Հանրապետության դեմոկրատական արժեքները, ուրիշ բան չի գա։ Գնանք հատ, նայցեք, ես խոսք եմ դալիս, տիրաժողով կազմես այդ թեմայի վրա, այդ անկախության հռչակագրի վրա, որովհետև 11 հոդվածը շատ ճիշտ ձևով կնշվել, որ պաշտպանվել է Հայաստանի Հանրապետության միջազգային օրեն ցեղասպանության ճանաչումը աշխատել, այդ ցեղասպանությունը վտարվեցավ Արևելյան Հայաստանը և Թուրքիա Օսմանիա։ Ադորանալ, նայեցեք ինչպես կարդացի ուրիշ ձևով անկախության ակտը, շատ հետաքրքիր է, ձեր իրավունքն է, ես պատմությունի լսելու, բայց ես մեկը խնդրեմ, մենք պահպանենք ինչպես որ գրված է, մեր ուղիղով
ինտերպրետացիաները նենք, որ ես անմիջապես ցիտում եմ պարոն Աբրամյան, շարունակելու առաջին հանրապետության ժողովրդավարական ավանդույթ, քենտենարի ավանդույթ, այո, ռադիցիա, թե ավանդույթ ուրիշ բան, լավ, ես կփորձեմ հաստատել, թե ավանդույթ, այո, ավանդույթ, այո, թեման շատ կարևոր է, որովհետև հիմնական է, հիմնական է Հայաստանի անդրադառնալ դրական գիտեք
իրավարական տեսանկյունը ինչպես կդադարվի, այդպես եւ ներգրավուցիչը նախարարը կերտակես տողակը, նախագահը գլուխը պետության գլուխը գողերացն է։ Մինչև իմ ակումբը Սևրի տաշնակին չի բա, մինչև հունիսի 24-ը 2016-ին Սևրի տաշնակին չի բավերացվեց։ Ես, որպես նախագահ, որպես պետության գլուխ, համապատասխան միջազգային իրավունքները եւ համապատասխան Սևրի տաշնակին վերջին էջը, որ կխնդրեմ, որ դարձակ, ժողովի ժամանակ որոշում ներկայացվել է, որ նախագահ բավերացնե Սևրի տաշնակինը։ Սևրի տաշնակից բավերացումից մեկ ամիս հետո Թուրքիոյում մեջ երաշխիքում սկսել է։ Համաձայն եմ չէ։ Նույն երաշխիքման ժամանակ Անին գրանցվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջազգային ցուցակում։ Համաձայն եմ։ Մեր դիմումի վրա, ասենք թե ՅՈՒՆԵՍԿՕ-ն ադ խաղը հասկացան, ՅՈՒՆԵՍԿՕ-ն չուզեց հաստատել մեր դիմումը, դիմել է Թուրքիան օրինքը դիմի մեր դեպքը, որպեսզի Անին ցուցակին մեջ գրանցվի։ Այն ժամանակ, որ ես են Հայաստանի Հանրապետություն եւ Թուրքիան Հանրապետություն դիմանագերական ունեն, Թուրքի դեպքը Հայաստանի Հանրապետության ցայնը դամ չեքի։ Գոմը։ Այդ իմա գրնաս, գոմը գրնաս երկու ձևով։ Գրնաս գոմը գրնաս, ուրի գոմը գրնաս։ Գրնաս գոմը գրնաս ռեզերվով, ստեսելով, որ այս անի մարդավիճակը պետք է ստեղծվի։ Որովհետև Իքոմոսի հաստատություններում մեջ հստակ է նշված, որ անի մարդավիճակը բանը չի վերջացած, վերջացած մարդավիճակը։ Ադրալար, կասկնակ ինչ կկատարվի։ Եվ մենք խոսինք Ուիլսոնի իրականացմանի մասին, եւ նայեցեք Էլևանքները, ինչ գրված է օդված 63 եւ 64 Սևրի տաշնակի մեջ։ Հայկական կողմերը, ով հայկականների կամ բնակայինը այսօր, որ Սևրը բավերացված մեր կողմ, ոչ մեկը, ոքը չէ, կարևորություն չեն տալիս։ Ասենք թե, եթե անում չեն բավերացում, ինչ կնշանակեն Սևրի բավերացման։ Ադորանալ գսել, իրաբարան դջիրի հետ տապված Սևրը կա, որովհետև Սևրը իմա հիմնավորված է, ոտված գիրեք չէ թիվը, որն է թիվը, 92-ն է, հիմա երկրորդ հարցի վրա ասնեմ։ Հիմա երբ հայերը ընդունեցին քրիստոնեություն, 100% հայերը չընդունեցին քրիստոնեություն, գան որ չընդունեցին, չէ։ Ադոր համար գան ժողովուրդներ, որ այսօր քրիստոնյա չեն, այս հայը մնան, հայ մնացին։ Եվ այդ ալևիները այդ ժողովրդի մաս են, մաս կգաղնեն, զազանները իմա այստերի օրինակ Հանրապետությունը իրենց իրավունքներով չեն կնար ընդունել իրենց որպես ասկերի քաղաքացի, բանալի։ Բայց մենք իմա Արմենիան Հայաստանի կողմ ենք, ինչ աշխարհակներ դրնական են իրենց հետ, որպեսի անոնք արդեն հասկնան, որ մենք ընդունենք իրենց ինքնությունը, այդ ինքնության աշխատանքը ով վրա իր հանդեպ։ 15 տարի առաջ Թուրքիո մեջ մեկ հատ ժողովուրդ մտար, անունը Թուրք։ Այսօր Թուրքիան մեջ եթե գնայի Թուրքիայի վիճակը, դա թաքնված հայերը, դա հարևիները, զազաները եւ մյուսները, քյուրդերը եւ այլն։ Ինչ ով վրա է աշխատանքը, ով դառնալու, ով այո աշխատանքը, այդպես չի ցագի։ Ով հրավա աշխատանքը, որպեսի այդ ժողովուրդները սկսին իրենց ինքնությունը վերականգնել։ Ով
ինչպես են դալիս։ Հասկացա՞ք։ Հիմա ադես չի, որ կվերագայեն։ Որ էր տակ այսօր մուշը։ Ասենք թե մեր ծամբերը, որ գետար մուշը 10 տարի առաջ, մի քանի հայեր կարան։ Մեկ հատ նգա, որ փոքրը գիտեն։ Մի քանի հայեր կարան։ Այսօր մուշում հազարավոր հայեր կարան։ Ու որտեղ են եկան։ Եկան։ Է, ադորաված գսեն։ Ով գնե ադ աշխատանց գսեն։ Աշխատանքը գետար։ Ադ նույն ժողովուրդները, օրինակ Սուրիայի մեջ, ինչու դա կրկիր է Սուրիա մեջ այնան, որովհետև երբ կխոսինք Լոզանի մասին կամ Սևրի մասին, մենք կխոսինք դաշնագրի կամ պայմանագրերի մասին, որ կհաստատեն Օսպանիան կայցության պաշտամունքը։ Նույնիսկ Լոզանը կհաստատե Օսպանիան կայցության պաշտամունքը։ Մենք արտասել ենք Լոզանը։ Լոզանը շատ է դակրտքիր է։ Լոզանը դարակիր է, բայց արդեն Լոզանը, որ Սևրի պայմանագրերի մասին արդեն չի խոսում Ագահար, դեսա ինչ որ դու գսիք ինձի, առանց դարդարով Լոզան, մեր ամին դրակ ես չեմ ունում իրավորին, ինչ որ գսիք, դու գսեք, ինչ որ լսեցիք, չէ, բայց ձեր կողմեր, եթե մենք միասին կտեսնինք հիմա, եվ Լոզանը գիտարդնեմ, ես ձուզ կուտամ ձեզի, ատ գետերը, որ կխոսին, ընդհանուր, անցյալ տաշնագրիներու մասին, որ դուրկյան ասատել է, ներսը գա Սևրը, աշուր, որովհետև դուրկյան չի կրնա, հաղթ է դա պատ։ Ադորամար գսեմ ձեզի, լուրջ է խնդիրը, ասեմ ձեզի նայս է, մայիս 11-ը Սևրը, Հայաստան պետության Արևելյան Ասլանի տարածքի վրա ճանաչվել է դե յուրը։ Մեկ ամիս հետո Թուրքիան իրավունք ուներ այդա ձրակիր մներ գայացնել, դու գիտեք սա։ Ու նիսին 25-ը, Դավաթ Ֆելիք Փաշան Թուրքիա դարբերակ ներգայացնել է, որտեղ գրված է, որ Թուրքիան կճանչնա Հայաստանի Հանրապետություն Բաթումի դաշնակրի իմամ վրա։ Այո։ Եվ գիտեք… Այո, այո։ Ասենք դե հատասազար կարազուսին է։ Հիմա, գիտեք պատասխան, ինչ պատասխան դրեն։ Պարսակում խորութը։ Կրաժարվենք ձեր առաջալություն։ Լրիմ կրաժարվենք։ Ինչ կնշանակի։ Երոր ճանաչում է Հայաստան պետության Արևելյան Հայաստանի տարածքի վրա։ Ասենք դե ագա Թուրքիո կողմի ծրագիր ներկայացնելը։ Շատ դա կրկիր է։ Եվ գիտեք, ադիման վրա ինչ լավ սուրքանը։ Հիսունը գիգանչեց, սուրտանական խորուրդ կազմեց, և ինքն է, որ Ռաման դվա ներկայացնելով վիճակը, Ռաման դվա Դավաթ Ֆելիք Փաշան, որ թուրքական պատվերակությունը ստորագրեց է։ Հիմա, Սուրտանը ինչ է Օսմանյան կայցության մեջ։ Սուրտանը քաղաքական ամենին հարցը մագարտակն է, և գրոնական ամենին հարցը մագարտակն է։ Դավաթ Ֆելիք Փաշան ստորագրել է Սևրը պատվերակությունը, Սուրտանի Ռամանի դա։ Ադա մեծ նշանակություն ունի մեր իրավունքներում ներկայացված։ Որովհետև այդ ստորագրությունը Օսմանյան քայցության օրենքներով սուրտ ստորագրություն։ Դե Սուրտանի իշխանությունը մինչև 22 թվականը ճանաչված էր։ Իսկ ռուս թուրքական պայմանագրերը, որ ընկած են, դրանք արդեն իրավական ուշտում էին։ Իսկ ո՞նց ուշտում էին։ Որի մասին ճանաչված չէ։ Որի մասին։ Ռուս-թուրքական դասի պայմանագիր։ Քարս չէ, անժամանակ քարս։ Քարսը 21-ն է, մենք կխոսենք 20-ի մասին։ Ես դրա համար եմ ասում։ Երևոց թուրքական փաստաթղթերը ինչի մասին խոսեցի։ Բոլոր փաստաթղթերը։ Ես կարող եմ մի օրինակ տալ։ Չէ։ Որովհետև ածկոցը դարիներով աշխատեցա, արխիվներում մեջ մտնելու։ Ասենք թե ինչու իմ աշխատանքս այդպես պիտի տրամադրեմ ձեզի։
Biri kirmi badrastem, biri kirkı kam joğovazum ibez pamlı, men biri a joğovazum kazmen, kolor yeruk nerun er, yev sezin evde hastem. Բայց ինչու պիտի ասպես տամ, որովհետև չէ, որակի խնդիր կա այստեղ, այստեղ գիտնականերու համաժողովն է, գիտաժողովն է, ասենք թե ասպես չէ, որ ձեր ֆրեշը պիտի բերեք, ֆրեշի վրա գտնեն և պիտի ասպես, հիմա, բայց նայեսեք, դարիների վրա աշխանակներ մենցի, օրինակ ես չեմ թիմելու նույնիսկ Սրաֆին, որ իրեն աշխատանքները անմիջապես փոխանցել էին, չէ, եթե լուրջ հարցեր կան, տափված, միասին կկրկնարկենք, ես եմ ատնեգարը պետք ունի, ատնեգարը պետք ունի, անպայման կուտա մեզի, որպեսի առաջարկա։ Ադորամար, Եվա, մենք Սևրի մասին խոսեցան, Սևրի Հայրոդանյանի մասին հետ կապված խոսեցան իրավարար վճիրի հետ, դուք գիտեիք, որ իրավարար վճիրը թաքնված էր, մեկ ամիս, դուք գիտեիք, որ Թեկտեմբերի երկուսը և Ալեքսանդրոպոլի դաշնագրի ցայնով դաշնակցական կառավարությունը հայտարարել, որ Սևրը ուժ չունի այստեղից Երևան է, դուք գիտեիք, որ անոնք էլ չէին գիտել, որ իրավարար վճիրի ստորակությունը արդեն չի դարձված, ահա, պետք է իմանաք, ադալ պաստորին այդ մասին, որ չի ներկայացված աշխարհում, որ իրավարար վճիրը արդեն ընդունված էր, նայեցեք, հիմա, Ալեքսանդրոպոլի դաշնագիրը, ինչ ուժ ունի այսօր Հայաստանյան Հանրապետության հետ, եթե իրավահաջորդ է Հայաստանյան Հանրապետությունը, ալոր ամեն, նայեցեք, ինչպես կտամեն, եթե իրավահաջորդ է, կնշանակ է, որ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվել է Սևրի դաշնագիրեն Թեկտեմբերի 2-ին։ Շատ իրականացվեցյալ, իմա այստեղ է տակրտի, Սևրը բաբերացված չէ իպրտել, բայց Սևրը իրականացվեցյալ, բարինակ է։ Սևրը բաբերացված է Թուրքիայի կողմից, թե չէ, Հրամանը ստացել է ստորակրելու, բայց Սուրտան իմա պիտի նորեն վերանայեն Օսմանյան կայսության սահմանադրությունը, որպեսի ճիշտ չափենց Հրամանը, Սուրտանի Հրամանը բավերացումի մակարդալողի կամ ստորակտության։ Սա շատ լուջ կետ մներ այստեղ։ Հիմա ինչ կուզեմ ասել, որ Ֆրանսա ստացել է մանդատը Սևրեն հետո, Սևրի դաշնակրի ստորակտության հետո, կնշանակ է, որ Սևրը արդեն իրականացվել է։ Ասենք թե Սևրը իրականացվեց առանց բավերացում, իրավանական դեսանգյուն է, անսակործություն է, այով, որ գսեք և գիտեք ատ մանդատը Կիլիգյո հետ կապված, որ Կիլիգյոն դրվին, դու գիտեք, որ Անգորան պայմանակիրով դրվին, Անգորան, այս Անգորան պայմանակրի ժամգետը գիտեք, Անգորան պայմանակրի, ինչպես, հայրուկնա� որ Անգորան պայմանակիրը, որ ստորակրել են ազայրավորկսանն է, Օգտեմբերին, ուժումի մինչև այս Օգտեմբերը կսան։ Ալորամար պարոն Անդրանյան ձեր աշխատանքը շատ հատուկ կետ մնե Կիլիգյո հարցը հետ կապված։ Մենք այսօր կաշխատինք դատրգիր մտավոր սեպականության միջազգային կազմակերպությունն էր, ասենք է մարգի մեկ բաժինը, որ հատուկ կովանսյոն, ինչ հայերեն կովանսյոն, կովանսյոն, պատետ, հատուկ պատետ, իրավարական պատետ չկա, բնիկներու ավանդուկներու պաշպանելու համար, գենետիկ ռեսուրսներ ու պաշտպանելու համար
եւ մշակույթի մշակույթի տեսակները պաշտպանելու համար։ Չի դա իրավանական պատեր, որպեսի պետությունները ընդունին այդ պատերը իրենց սահմանադրության մեջ, որպեսի պաշտպանեն, պահպանեն այդ իրավունքները։ Հիմա մեզի զոր Եթե հայը ինքը չի պաշտպանի, չի պաշտպանի իր լեզու, ոչ էլ մեկը իր դերը չի պաշտպանելու։ Մի ժամանակ մենք պիտի իսկապես մեր վրան քաշենք եւ մենք իրականացնենք մեր բոլոր իրավունքները։ Ուրեմն մենք այսօր մեր ծրագրում ունենք նաև Սամվել Կարապետյանի աշխատանքների ցուցադրության ցուցահանդեսը։ Ուրեմն մեզ շատ մեծ սիրով տրամադրեցին Սամվել Կարապետյանի նկարները, քանի որ սա Արևմտյան Հայաստանի դեր վերաբերում, որպեսզի մենք ուրեմն այստեղ ծանոթանանք, տեսնենք եւ բոլորը ցտրենք հիմա մեկ ցուցահանդեսի բացումը կանենք։ Շատ շնորհակալություն Տիկինեմային և բոլոր աշխատակիցներին, ովքեր շատ մեծ սիրով մեզ տրամադրեցին այս նկարները, ընտրեցին, տրամադրեցին, սա շատ լուրջ աշխատանք կատարվել, մինչև որ նկարները մեզ տրամադրվել են, և մենք այսօր շատ մեծ սիրով ուզում ենք ձեզ ներկայացնել այս աշխատանքները, և ցտրեմ կարող մոտիկից գալ, ծանոթանալ, կքննարկենք միասին, և այդ միևնույն ժամանակ նաև ցտրեմ։ Ուրեմն բազմախոսքը մեր համար Ռաֆիկ կարտա, հա, մենք այնտեղ ունենք Սամվելի խոսքերը այս ցուցահանդեսի աշխատակներին վերաբերող, ոչ թե կոնկրետ մեր ցուցահանդեսի, այլ Արևմտյան Հայաստանի իր լուսանկարների այս աշխատակների հետ կապված Ռաֆիկ կարտա եւ նոր մենք կացնենք նկարների, ուրեմն բոլոր ուսումնասիրությանը հետ։ Հայ ժողովուրդն իր բազմադարյան պատմության ընթացքում կերտել է մշակույթի բազմաբնույթ և մեծականակ կոթողներ, որոնց հիմնական մասը գտնվում է հայերի պատմական բնորանի, հայկական պարզավանդակի մեծ և փոքր հայքերի տարածքում։ Հայոց հայրենիքը հուլ-ալ-թուլ իրականացված ցեղասպանությունների, Համիդյան և Կիլիկիայի ջարդերի մեծ երերի միջոցով թուրքական պետության կազմում ապահովելուց հետո սկսած հենց առաջին աշխարհամարտի տարիներից, բայց առանձնապես 1940-ական թվականներից ի վեր իրահրահաջորդ թուրքական իշխանությունները նպատակամղված իրականացրել են իրենց իսկ ուղղությամբ պատմական իրականություն մատնող հայկական նյութական մշակույթի բազմահազար հուշարձանների համատարած ոչնչացման, անհետացման վանդալական քաղաքականություն, որի հիմնական նպատակն էր երկրի երեսից մեկընդմեջ վերածնել ոչ միայն հայ ազգի պատմության և մշակույթի, այլև համաշխարհային քաղաքականության համար անգնահատելի արժեքներ գրանցնող տարաբնույթ և անհաշիվ հուշարձաններ։ Ընդ որում, անդառնալի կորուստը, կորուստի ցավը սասկանում է նրանով, որ դրանց մեծագույն մասը նախքան ոչնչացումը երբևէ ուսումնասիրված, նույնիսկ վկայագրված կամ հաշվառված իսկ չի եղել։ Ստեղծված իրավիճակում գոնե մոտավոր պատկերացում կազմելու համար, թե անցած տասնամյակների ընթացքում ծրագրված ճարտարապետությունը քանի հուշարձան է զոհ գնացել, կարծում ենք կարելի է առաջնորդվել հետևյալ սկզբունքով։ Այսպես, ելնելով այն փաստից, որ հայոց հայրենիքում գոյություն ունի պատմական հուշարձանների միջին խտությամբ համասեր տեղաբաշխում և շուրջ 30,000 քառակուսի կիլոմետր մակերես սպայեցնող Հայաստանի Հանրապետությունում ցարտ հաշվարվել է շուրջ 25,000 հուշարձան, կարելի է արձանագրել, որ մակերեսով նվազագույնը 7 անգամ գերազանցով Արևմտյան Հայաստանում նախքան մեծ եղեռնը գոյություն է ունեցել ավելի քան 170,000 միավոր
պատմական հուշարձան։ Ընդ որում, ինչպես ցույց են տվել մի շարք գավառներում իրականացված ուսումնասիրությունները, նյութական մշակույթի այդ վիթխարի ժառանգությունից շարունակական նվազման ակնհայտ միտումով ներկայումս գոյություն ունի սոսկ 2-3%-ը։ Հատկանշանական է, որ ոչնչացված հուշարձանների շարքում առաջին տեղում են քրիստոնեական մշակույթի շերտ համարվող գերեզմանները, վիրավոր խաչքարերով, տապանակներով, տապանատներով և հատկապես պատմամշակութային պատմաբաշտամունքային կառույցները, վանքերը, եկեղեցիները ու մատուռները, մինչդեռ հայկական կամուրջների և բերդերի, աղբյուրների և բնակելի կամ հասարակական կառույցների դեպքում մեծ մասամբ բավարարվել են սոս կառուցման պատմություն ազդարարող հայերեն ազդարարությունները ոչնչացնելով, քանի որ այդ կերպ հնարավոր և թույլատրելի էր դրանց շահագործումը ու յուրացումը։ Ի դեպ, եթե քաղաքական վայրերում պատմաբաշտամունքային կառույցների մեծ մասը սեփականաշնորհվել է և նրանց ճակատագիրը լիովին կախված է եղել սեփականատիրոջ կամքից, ապա գերեզմանոցների զբաղեցրած տարածքները հիմնականում մնացել են պետության հաշվեկշում։ Հենց այս պատճառով էլ շատ գյուղերում պետական շինությունները, դպրոցներ, գյուղապետարաններ, հիվանդանոցներ եւ այլ կառուցվել են հայոց գերեզմանոցների տարածքում, որի ժամանակ ոչնչացվել են գերեզմանական բոլոր հուշարձանները։ Այսպիսով, հազարամյակների ընթացքում ստեղծված և համամարտկային քաղաքականության անկախտելի արժեք համարվող հազարավոր հուշարձաններ թուրքական իշխանությունների ողորմությամբ ջնջվել են երկրի երեսից։ Երևույթ, որի գործողությունների կանխատեսված կերպն ու ձավալները հաստատում են եվրոպական զանազան կոնվենցիաների փաստորեն սոսկ արերես ստորագրած թուրքական պետության ծրագրած եղերնը նաև հայ մշակույթի հանդեպ։ Շնորհակալություն։